Երբ հոլովակներից մեկում մենք ուսումնասիրեցինք իլյումինատների 25 սկզբունքները, մենք հասկացանք, որ այդ սկզբունքները դարձել են ունիվերսալ նրանց համար, ովքեր ուզում են կառավարել ուրիշ երկրին կամ ժողովրդին։ Հիշենք առաջին երկու սկզբունքները։ Առաջին սկզբունք. օգտվել նրանից, որ մարդիկ ավելի շատ հակված են չարին, քան բարուն։ Դա սատանիզմ է։ Երկրորդ սկզբունք. օգտագործել լիբերալիզմը։ Լիբերալիզմ անվանումը առաջացել է հին աստվածուհու անունից։ Պետք է հիշել, որ Ֆրանսիայում և եվրոպական այլ երկրներում ստեղծվեցին ճյուղավորված գաղտնի հոմոսեքսուալ կազմակերպություններ, լիբերտանցիներ, այսինքն թարախային հասարակություն։ Այստեղից ստեղծվեց լիբերալիզմ բառը։ Ինչպես տեսնում ենք, Սառը պատերազմում ամենամեծ նշանակությունը տրվում է լիբերալիզմին։ Դրա համար, եթե թշնամին կարողանում է որևէ երկրում սուտ ինֆորմացիայի շնորհիվ, հենվելով անգրագետ ամբոխի վրա, կազմակերպել հեղաշրջում և նշանակել իր գործակալներին, այսինքն գործիքներին, ապա առաջինը, որ ներ են դնում այդ գործիքները, լիբերալիզմն է։ Լիբերալիզմի բոլոր մոտեցումները առանց բացառության նպաստում են երկրի թուլացման կամ ոչնչացման, կախված նպատակային վեկտորից։ Իհարկե, լիբերալիզմի սկզբունքների ներդրումը ներկայացվում է որպես դրական առաջադեմ միտք, և նորից դա անում են հենվելով անգրագետ ամբոխի ներկայացուցիչների և ուժային կառույցների վրա։ Լիբերալիզմի մոտեցումները ներդրվում են ստեղծելով համապատասխան էգրեգորներ և օվերտոնի պատուհանի մոտեցումներ։ Հիշենք, որ օվերտոնի պատուհանը հասարակական կարծիքի մանիպուլյացման ամենաուժեղ մեթոդներից մեկն է։ Օվերտոնի պատուհանը հասարակության ոչնչացման տեխնոլոգիա է։ Սա տեսություն է, որի օգնությամբ բարձր բարոյականությամբ հասարակության գիտակցության մեջ կարելի է մտցնել ցանկացած միտք։ Իսկ երբ ստեղծվում է համապատասխան էգրեգորներ, այդ էգրեգորները սկսում են ներգրավել իր կազմը հոգեպես և բարոյապես թույլ մարդկանց, որոնք չունեն համապատասխան գիտելիքներ, որպեսզի հասկանան և դիմակայեն էգրեգորի բացասական ազդեցություններին։ Հիշենք, որ եթե մարդկանց ինչ-որ բազմություն ունեն էներգիայի նմանատիպ պարամետրեր, այսինքն դաշտերի ցանկը, հաճախականությունը, բևեռացումը, այսինքն գիտելիքների համապատասխան մակարդակ, ապա նույն ինֆորմացիայի բիոդաշտային ճառագայթումը շատ մարդկանց կողմից ծնում են էներգոինֆորմացիոն համակարգ, որը կոչվում է էգրեգոր։ Ինչպես տեսնում ենք, եթե չեք ուզում լինել խաղալիք ուրիշի ձեռքերում, պետք է զբաղվել գիտելիքի ձեռքբերմամբ։ Ուրիշի կամքին բռնանալ չի կարելի, սա տիեզերքի ամենակարևոր օրենքներից մեկն է։ Այս օրենքը խախտողները փչացնում են իրենց կարման և խիստ պատժվում են։ Դրա համար մարդկանց կամքի վրա բռնություն իրագործում են գործակալները, որոնք հիմնականում անգրագետ են։ Ընդհանրապես, երբ թշնամին կամ որևէ մի խումբ ուզում է ղեկավարի մեկ ուրիշին, ապա նա ստեղծում է այնպիսի ինֆորմացիոն դաշտ, որտեղ մարդիկ, խաբվելով սուտ ինֆորմացիային, իրենք իրենց կամքով ընդունում են այն մոտեցումները, որը պետք է հակառակորդին։ Դրա համար ճիշտը ներկայացվում է որպես սխալ, սխալը որպես ճիշտ, բարին որպես չարիք, չարիքը որպես բարիք, և այն մարդիկ, ովքեր խաբվում են, իրենց կամքով ընդունում են բացասական մոտեցումները և հենց իրենք էլ պատասխան են տալիս գործած սխալների համար։ Հիմա ուսումնասիրենք, թե ինչպես են կարողանում լիբերալիզմի մոտեցումները ներկայացնել որպես դրական մոտեցումներ։ Օրինակ վերլուծենք ազատ մարդ արտահայտությունը։ Արդյոք մարդ կարող է լինել ազատ։ Մարդու բոլոր զգացումները սահմանափակ են։ Ոչ բոլոր ալիքների տատանումներն է մարդը ընկալում աչքերով։ Մարդու լսողական զգացումը ընկալում է միջինը 20-ից 20 հազար հերց։
Մարդը հոտառությամբ որոշ հոտեր ընդհանրապես չի ընկալում։ Կան նյութեր, որոնց հոտը մարդը չի ընկալում, բայց նրանք մահացու են։ Մարդու մնացած զգացումները նույնպես սահմանափակ են։ Այսինքն մարդը չի կարող ազատ լինել, դա գիտի տիեզերքը, Աստված։ Կարելի է ենթադրել, որ մարդը կարող է ազատ լինել միայն, երբ մարդը մահանում է։ Այսինքն ազատություն բառը մարդու համար նշանակում է մահ։ Երբ մարդը ասում է ես ուզում եմ ազատ լինել, մարդը չգիտակցելով ինքն իրեն մահ է ցանկանում։ Աստված, տիեզերքը սկսում են հուշումներ ուղարկել մարդուն, որպեսզի մարդը չօգտագործի ազատություն բառը իր և ուրիշի հանդեպ, քանի որ ազատություն բառը մարդու համար նշանակում է մահ։ Դրա համար թշնամին ռադիոկայանները և հեռուստակայանները, որոնք գործում են մեր երկրում և վարում են դիվերսիոն գործունեություն, անվանում են ազատություն։ Այդպես անում են և ուրիշ երկրներում։ Այսպիսի մոտեցումները ունեն մեծ ղեկավարման ազդեցություն մարդկանց վրա։ Ի դեպ մարդը ինքը իր կամքով օգտագործում է ազատություն բառը իր հանդեպ և դրանով բացասական իրադարձություններ ձգում դեպի սեփական անձը։ Ազատություն բառը կարելի է օգտագործել մարդու հանդեպ, եթե այդ բառը ճիշտ չափավորել։ Օրինակ կարելի է ասել. մարդկանց մեծամասնությունը ազատ կարող են ընկալել, լսել 20-ից 20,000 հերց հաճախականություն ունեցող ձայները։ Կամ մարդը ազատ կարող է վարել ավտոմեքենա, եթե նրա վիճակը համապատասխանում է բոլոր նորմատիվներին։ Հիմա ուսումնասիրենք խոսքի ազատություն բառակապակցությունը։ Ոչ մեկի համար հաճելի չի լինի, եթե իր մասին շրջանառվեն սուտ և վատ լուրեր։ Ոչ մեկի համար հաճելի չի լինի, եթե ինքը ընկնի սուտ ինֆորմացիայի ազդեցության տակ և չհասկանալով գործի ի վնաս իր և իր հայրենիքի։ Խոսքի ազատությունը ստեղծում է հնարավորություն սուտ ինֆորմացիայի շնորհիվ ստեղծել հակապետական էգրեգորներ, ինչի շնորհիվ կբացվի հնարավորություն կազմակերպել հեղաշրջում և ղեկավարության կբերվեն ուրիշ երկրի գործակալներ։ Այդպես եղավ Հայաստանում 2018 թվականին։ Բազմաթիվ անգամ մենք ականատես ենք լինում, երբ կոնկրետ հարցից բացարձակ չհասկացող մարդիկ ավելի բարձր ձայնով սկսում են բացատրել այն մարդկանց, ովքեր այդ հարցին ավելի լավ են տիրապետում։ Ստացվում է, որ խոսքի ազատությունը սպանում է ճշմարտությունը և տալիս է հնարավորություն սուտ ինֆորմացիայի շրջանառմանը, տարածմանը։ Խոսքի ազատություն բառակապակցությունը ստեղծվել է հենց այդ բացասական դերերի համար։ Ստացվում է, որ խոսքի ազատությունը նշանակում է ճշմարտության մահ։ Խոսքի ազատությունը պետք է ունենա սահմաններ, բայց սահմանները պետք է լինեն ճիշտ։ Խոսքի ազատությունը չպետք է խոչընդոտի երկրի ճիշտ ուղղվածությանը, այսինքն գաղափարախոսությանը։ Խոսքի ազատություն բառակապակցությունը պետք է փոխարինվի ճշմարիտ խոսքի ազատություն բառակապակցությամբ, որի ուղղվածությունը և չափը պարզ է։ Մարդու ազատություն, խոսքի ազատություն և ուրիշ նմանատիպ բառակապակցությունները տիեզերքը հասկանում է ուղիղ և պարզ։ Դրա համար, երբ մարդը ասում է ես ուզում եմ ազատ լինել, տիեզերքը, Աստված սկսում են այդ մարդուն ուղարկել հուշումներ, որպեսզի մարդը իր ցանկությունը ճիշտ ներկայացնի։ Սահմանափակ զգացումներ և սահմանափակ կարողություններ ունեցող մարդը չի կարող ազատ լինել։ Սիրուն բառերի շնորհիվ ներ են դնում լիբերալիզմի մոտեցումները և չունենալով համապատասխան գիտելիքներ, մարդիկ իրենք իրենց կամքով ընդունում են բացասական մոտեցումները, իսկ հետո, երբ գործընթացը գնում է սխալ ուղղությամբ, չեն հասկանում ինչի այդպես եղավ։ Մարդկանց կառավարումը տեղի է ունենում հիմնականում այս մեթոդներով, երբ բառերի իմաստը փոխում են հակառակ իմաստ ունեցող բառերով և ներկայացնում են մարդկանց,
իսկ մարդիկ իրենք իրենց կամքով ընդունում են բացասական մոտեցումները և հենց իրենք էլ պատասխան են տալիս սխալ ընտրության համար, բայց իրավիճակը արդեն փոխվում է, համաձայն թշնամու նպատակների։ Ոչ մի գործողություն, ոչ մի բառ, որը ասում և անում են մարդիկ, առանց հետևանք չի մնում։ Տիեզերքում ամեն ինչ փոխկապակցված է։ Ամբողջ տիեզերքը մի մարմին է։ Մարդիկ տիեզերքի մի բջիջն են։ Ինչ անում է մարդը, այսինքն բջիջը, ստանում է ընդհանուր մարմնի, այսինքն տիեզերքի արձագանքը։ Եթե ձեր գործողությունները կամ բառերը իրենցից թույն են ներկայացնում ընդհանուր մարմնի համար, բնական է, որ տիեզերքի պահապանները կսկսեն սկզբում զգուշացումներ ուղարկել մարդուն։ Հարցը կարող է հասնել նրան, որ թույն արտադրող բջջի ազդեցությունը կչեզոքացնեն կամ ֆիզիկապես կոչնչացնեն բջիջին։ Հասարակական կարծիքի մանիպուլյացման ամենաուժեղ մեթոդներից մեկը Օվերտոնի պատուհանն է։ Օվերտոնի պատուհանը դա հասարակության ոչնչացման տեխնոլոգիա է։ Ժամանակն է ինքնուրույն մտածենք, ոչ թե կուլ տանք այն ինֆորմացիան, որը մեզ համար պատրաստվել է օվերտոնյան տարբեր ինֆորմացիոն աղբյուրների խոհանոցում։ Եթե հասարակության մեջ տոլերանտության երևույթը առողջ դասականության սահմաններից դուրս է գալիս, ճիշտ չէ արդյոք մնալ առողջ դասականության մեջ։ Ավելին, պետք է հիշել, որ այնտեղ, որտեղ բարու ու չարու սահմանները գրեթե բացակայում է, Օվերտոնի պատուհանը ունենում է մեծ շանսեր իր կործանիչ ծրագրի իրականացման համար։ Օվերտոնի պատուհանի մի քանի օրինակ։ Կանադայում կրթության անբաժան մասնիկ է համարվում տղաների ամուսնությունը։ Այսպիսի խաղ կա. դասարանը հավաքվում է և տոնում է երկու տղաների ամուսնությունը։ Երկրորդը, սկանդինավյան երկրներում կա հատուկ օր, երբ տղաները հագնում են կանացի հագուստ, իսկ կանայք տղամարդու։ Մեծ Բրիտանիայում և Եվրամիության երկրներում հոմոսեքսուալիզմը 50-ից 60-ական թվականներին քրեական պատժելի երևույթ էր։ Հետո պատիժը հանեցին, այժմ այն նույնիսկ նախընտրելի է։ Այսօր Հայաստանում ներ են դնում 3-ից 6 տարեկան երեխաներին սեքսուալ դաստիարակություն սովորեցնել։ Մեր նախնիները լավ խոսք ունեին, ամեն ինչ իր ժամանակին։ Մարդը կառուցված է այնպես, որ սեքսուալ զարգացումը հիմնականում սկսվում է 13-ից 16 տարեկանում։ Եթե սեքսուալ դաստիարակությունը սկսենք դասավանդել 3-ից 6 տարեկաններին, ապա մենք տրավմայի ենք ենթարկում երեխայի հոգեբանությունը։ Իհարկե կստանանք հակառակ արդյունք։ Շատ երեխաներ դրա ազդեցության հետևանքով կդառնան սեռական փոքրամասնության ներկայացուցիչներ, կամ երեխայի հոգեբանությունը կշեղվի տարբեր ուղղությամբ։ Հենց սա է մեր թշնամու նպատակը։ Մարդը կյանքի ամեն մի հատվածում պետք է զարգանա կոնկրետ ուղղությամբ։ Եթե նրա զարգացումը շեղում ենք ուրիշ ուղղությամբ, ապա մարդը զարգանում է տարբեր սխալ շեղվածությամբ։ Քաղաքականության մեջ շատ է օգտագործվում այն հանգամանքը, որ ամբոխի հիշողությունը սահմանափակվում է ներկան, գումարած հանած 15 օր։ Եթե ուզում եք, որ որևէ մի ինֆորմացիա ուշադրության կենտրոնում մնա, ուրեմն այդ ինֆորմացիան ժամանակ առ ժամանակ պետք է թարմացնեք։ Իսկ եթե ուզում եք, որ որևէ մի հարց մոռացվի, ուրեմն մի հիշեցրեք։ Պետք է իմանալ, որ մեր գիտելիքների իմացության չափով մենք աշխատում ենք մեր համար, իսկ չիմացածի չափով նրանց համար, ով գիտի մեզնից շատ։ Եվ ինչպես ասում էր Կազմա Պրուդկովը, շատ բաներ մեզ համար անհասկանալի չեն, ոչ թե նրա համար, որ մեր հասկացողություններն են թույլ, այլ նրա համար, որ այդ հասկացությունները չեն մտնում մեր հասկացությունների шրջանակը. Многие вещи нам непонятны не потому, что наши понятия слабы, а потому, что эти вещи не входят в круг наших понятий.